Դիմում եմ Եվրոդաշինքի ուժերի ներկայացուցիչներին, առաջնորդներին, Արամ Զավենի Սարգսյանին, Տիգրան Խզմալյանին, Գյումրի քաղաքապետի թեկնածու Լևոն Բարսեղյանին, Արման Բաբաջանյանին, Հովսեփ Խուրշուդյանին քաղաքացիական հասարակությունից, Դանիել Իոնիսյանին եւ էլի բոլոր այն մարդկանց, ովքեր դաշինքին էին աջակցում, դաշինքին են աջակցում կամ այդ ուղղությունն են աջակցում, 50,000 ստորագրություն էին հավաքում, շուրջ 5 տարի է եւ ավել շատերը պնդում են, որ պետք է Հայաստանը նոր դաշնակից գտնի, լավ դաշնակից գտնի, այլ զորքեր բերի Հայաստան, իր շահերը պաշտպանի լավ դաշնակիցով, որտեղ մենք վատ դաշնակից ունենք, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Տղերք, ո՞ւր եք։ Տղաներ եւ նաեւ կանայք։ Կանայք էլ կան, շատ հայտնի։ Ո՞ւր եք, ժողովուրդ։ Բա ինչի՞ չեք ձայն հանում, որ Հայաստանի Հանրապետությունը համաձայնել է, որ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության սահմանի երկայնքով տարածքում, դրան մոտ, այնպես ինչպես կմեկնաբանի նաեւ Ադրբեջանը ապագայում, սա շատ կարեւոր է, չտեղակայի երրորդ երկրների ուժեր։ Այսինքն ի՞նչ է դուրս գալիս, հարգելի գործընկերներ։ Մենք բանավիճում ենք, ասենք ես ասում եմ ռուսական ռազմաբազան չի կարելի հանել, դուք ասում եք պետք է հանել, դրա տեղը պետք է ամերիկյան բերել, ֆրանսիական բերել, շվեդական բերել, սկանդինավներին բերել, եսիմուն բերել, ճաշակի հարց է, լավ, ես մտածում եմ, որ որևէ այլ արևմտյան ուժ չի գալու Հայաստան, ասում եմ չեն գալու, դրա համար եմ ես ասում, դուք ասում եք գալու են, թող ռուսները գնան կգան, լավ, լավ, հիմա այս համաձայնությամբ մեր թոռները, մեր ծոռները հարյուրավոր տարիներ, եթե սա համաձայնություն է եւ ստորագրվում է, չեն կարող, պատկերացրեք, մի օր կարող է մենք ուզում ենք ֆրանսիական ռազմաբազա բերենք Հայաստան։ Ձեր սիրած, դուք եք չէ լոբինգ արել։ Հիմա դրա հնարավորությունը փակվում է։ Այստեղ ճաշակի հարց չէ ռուսական, ֆրանսիական թե ամերիկյան, ընտրության հարց է, որ հայ ժողովուրդը ընտրություն կատարի, ուզենա ռուսականը չուզենա, ուրիշ ուզենա, այդ ուրիշը ուզենա։ Ուզենա ֆրանսիական, օրինակ, ինչպես դուք եք ասում։ Հիմա այդ հնարավորությունը փակվում է։ Պարոն Սարգսյան, մյուս գործընկերներ, ինչքան էլ որ մենք տարաձայնություններ ունենանք, այլ կերպ տեսնենք աշխարհը։ Ձայն հանեք։ Չի եղել մի դեպք վերջին շրջանում, որ իշխանությունը մի բան անի, դուք չգնաք եթերներ պաշտպանեք, ասեք սա լավ է, սա ճիշտ է, որովհետև ռուսների դեմ է, չգիտեմ ինչ։ Ձեր բոլոր նարատիվներն է դա։ Հիմա ձայն հանեք, հիմա ի՞նչն է ռուսների դեմ, որ ֆրանսիական համագործակցություն չենք կարող ունենալ, էլի ռուսների համար ենք անում, հա։ Ինչ կմեկնաբանեք, բա ինչի՞ չեք ձայն հանում։ Ես ասում եմ, նայեք, դիրքորոշում արտահայտեք։ Դիրքորոշում արտահայտեք։ Եթե իշխանության ամեն հարցի փաստաբանը չեք եւ օբյեկտիվ եք, ունեք տեսլական, արժեքային հենք եւ արժեքներով եք դատում այս ամեն ինչը, բա ասեք, լավ է թե վատ, ասեք դեմ եք թե կողմ եք։ Ասեք, ես ինչ եք անում։ Ձայն չկա, ոչ մի բան չկա։ Նաեւ միևնույն ժամանակ դիմում եմ Հայաստանի Հանրապետության ամբողջ իրավապաշտպան ինստիտուտներին, ՀԿ սեկտոր, անհատ իրավապաշտպաններ, երկար տարիներ դուք նույնպես նույն թեզերը քարոզել եք, նույն թեզերի պաշտպանն եք եղել, էլի լավ, խնդիր չեմ տեսնում, եւ միևնույն ժամանակ նաեւ Ադրբեջանի դեմ դատական հայցեր ներկայացնելու ջատագովներն եք եղել։ Հռոմի ստատուտը ինչքան ժամանակ ա վավերացված, ուրա ձեր հայտարարությունը, որ Հայաստանի կառավարություն վավերացնելուց ասել ես, որ պետքա դիմես, չես դիմում, ինչի՞ չես դիմում։ Ո՞ւր եք, տղերք, ո՞ւր եք, ժողովուրդ։ Տաներ, աղջիկներ, ասում եմ տղերք, հետո չասեմ, բա աղջիկները, բա կանայք։ Ո՞ւր եք, ձեն հանեք։ Ավելին ասեմ, այդ երկրորդ կետով, որ մենք պետք է դատական գործերը ետ վերցնենք, դա նաև ապագային է վերաբերում։ Ապագայում էլ չենք կարող ներկայացնել ոչ մի գործ։ Դե համար Հռոմի ստատուտը ինչու ենք վավերացրել, կարա՞ք բացատրեք։ Բացի այն, որ Ռուսաստանի դեմ է, որ դրա համար վավերացրել ենք, գիտեմ, որ ուզում էիք տենց վավերացվի, եւ դա եղել է։ Ուրիշ ինչի համար ենք վավերացրել։ Պաշտոնապես ասվել է, որ Ադրբեջանի համար արվում, պաշտոնապես։ Ոչ պաշտոնապես բոլորին ասվել է, որ Ռուսաստանի դեմ ենք անում։ Հիմա ինձ բացատրեք, ժողովուրդ, ո՞ւր եք, ինչու չեք ձայն հանում։ Նայեք, մենք կարող ենք տարաձայնություններ ունենալ, կարող ենք տարբեր մոտեցումներ ունենալ, նորմալ է, նորմալ է, բազմակարծություն է, ժողովրդավարություն է, ուզում ենք լինի, այդ էլ ուզում ենք լինի, հա։ Բայց այն, որ դուք հիմա ձայն չեք հանում եւ հերթական անգամ մտածում եք ոնց անեք, որ իշխանությանն աջակցեք, ես ուղղակի ապշած եմ։ Ես ուղղակի չգիտեմ էլ ինչ ասեմ։ Այսինքն ոչ մի արժեքային բան չկար այս ամեն ինչի մեջ։ Այսինքն մտածում եք, որ Հայաստանը կարող է դառնալ հաշմանդամ երկիր եկող հարյուրամյակների համար, Այսինքն մտածում եք որևէ ռազմական համագործակցության մեջ չպետք է մենք մտնենք ապագայում, մեր թոռները, մեր ծոռները, որ ուզենան որևէ բան անեն ապագայում, մեզ արգելեն, ասեն, այ նմանատիպ պայմանագիր կա կնքված։ Ինչի մասին ասա։ Եվ մարդկանց չխաբեք, ասեք, թե այս եվրոդիտորդների հարցը, այս տեսա արդեն նման գրառումներ կան։ Բա եվրոդիտորդների դուրս գալը դա քաղաքացիական ուժ է, դա ռազմական ուժ չի։ Ինչու եք ադրբեջանական, ռուսական նարատիվներ տարածում, չգիտեմ ինչեր անում, բա ասես բաներ։ Էս ինչեր եք խոսում։ Թե դուք չեք հասկանում, որ իշխանությունը համաձայնել է, որ եվրոդիտորդները պետքա դուրս գան այդ տարածքից։ Ուղղակի մինչև այդ ասում էր, որտեղ կդեմիլիտացվի, դելիմիտացիա կլինի, տեից դուրս կգա։ Հիմա էլ ասում է, չէ, բոլոր տեղերից էլ համաձայն ենք դուրս գա, հենց այս թուղթը ստորագրվի։ Ես ուղղակի գիտեք ինչն է բանը, որ ասենք, հա, կարանք, հա, կարող է ինչ-որ սիմպաթիա կա, ինչ-որ շահեր ունեք, ուրիշ ուզում եք ուրիշի դեմ եք, դրա համար իրանց հետ եք, այդ սա հասկանում եմ։ Բայց վերջին հաշվով ես հույս ունեի, որ դուք որևէ արժեքային հենք ունեք։ Եվ եթե ունեք, ես սպասում եմ ձեր դիրքորոշումներին։ Ձայն հանեք, չի լինելու ձայն չհանելով։ Թե դատական գործերը հետ վերցնելու, թե Հռոմի ստատուտով գործ չտալու ապագայում նաև չտալու համար, թե նաև եվրոդիտորդներին հանելու և ապագայում հարյուրամյակներով այս պետությունը դարձնել հաշմանդամ երկիր, ինքնիշխանությունը ոտնահարել։ Հարևան պետությունը որոշում է, թե այս պետության ներսում ով որտեղ կանգնի, ով որտեղ կանգնի։ Այսինքն, երբ որ Ռուսաստանը Ուկրաինային պահանջում է, Ուկրաինայից պահանջում է, որ բանը ՆԱՏՕ չգնա, դուք քննադատում եք Ռուսաստանին։ Բայց որ Ադրբեջանը պահանջում է Հայաստանից երրորդ ուժ չլինի Հայաստանի ներսում, դուք օքեյ եք դրա հետ։ Դուք դա նորմալ եք նայում։ Եվ Բերբոկը, և մյուսները, Գերմանիայի ԱԳՆ-ն, բոլոր ամբողջ արևմուտքը ողջունում է, շնորհավորում է։ Այսինքն ինչ որ Հայաստանին է վերաբերվում, ինչ որ մեր իրավունքների զիջմանը, մեր ինքնիշխանության զիջմանն է վերաբերվում, դուք օքեյ եք, նորմալ է։ Այդ ինչ որ քննադատում եք, բան եք անում, այդ Ուկրաինայի մասին է։ Հայաստանի մասին դարդ չունեք դուք, հա, փաստորեն։ Ոնց հասկանամ ձեզ։ Ոնց կարելի է ձեզ հասկանալ, կարա՞ք բացատրեք։ Բնականաբար հետևելու ենք, ուշադիր հետևելու ենք, տեսնենք, թե ինչ եք ասում։ Չի լինելու խուսափել այս թեմայից։ Եվ վերջին բանին եմ ուզում անդրադառնամ, տեսնում եմ այդ երեկվա մեր հայտարարության ուղիղ եթերի այսօրվա ասուլիսի բանի արձագանքները, իշխանական պրոպագանդիստները ինչ են խոսում։ Բայց չեք ուզում խաղաղություն, ով չի ուզում խաղաղություն, պատերազմ, ժողովուրդ, այս պրիմիտիվ քարոզչություն է, այս փաստաթուղթը խաղաղության մասին չի։ Այս փաստաթուղթը անգամ ԱԳՆ-ն չի կարողացել համաձայնեցնի միասնական հայտարարությամբ հանդես գա։ Ում եք ձեռառնում, ում եք խաբում։ Վերջին հաշվով, ասենք, չափ կա, սահման կա, էլի։ Ով դեմ է, ուրեմն խաղաղություն չի ուզում, չգիտեմ ինչ։ Խաղաղությունը դուք չէիք ուզում, որ ամբողջ պետությանը խաբել եք, 19 թվականին չեք ասել, որ խաղաղության պլանը սեղանին դրված է և մերժել եք գաղտնի, և ամբողջ մի ազգ տարե պատերազմի ու կործան է։ Տեսակ ով է խաղաղությանը դեմ, դուք եք խաղաղությանը դեմ եղել ու շարունակում եք դեմ լինել։ Դուք միայն կողմ եք նվաստացմանը, արժանապատվության ոչնչացմանը, անարժանապատիվ լինելուն, ինքդ քո երկրի շահերը չպաշտպանելուն և վերջինն ասեմ, հենց հիմա հայ քաղաքացիներին դատում են այնտեղ, բայց Ադրբեջանի հետ Հայաստանը պայմանավորվել է, որ Ադրբեջանին դատի չտա ոչ մի տեղ։ Բայց միակողմանի զիջում չի։ Լավ, եթե պայմանավորվում եք, այդ մարդկանց թողային ազատեին, Հայաստանի ուղղությամբ, Հայաստանի դատը փակեին, դե դա Հայաստանի դատն է, Հայաստանին են դատում։ Ու ասեին, դե դուք էլ դատի մի տվեք։ Բայց չէ, նրանց դատելու են, դատում են, նորերին ուզում դատեն, բայց Հայաստանին ասում են, դու ընդունի, որ դու չես դիմելու դատարան, Հայաստան ասում է, եղավ, մենք ընդունում ենք։ Եղավ, մենք ընդունեցինք։ Էս է ժողովուրդ։ Իմացեք, իմացեք այս ամեն ինչը, որովհետև մինչև չիմանաք, մինչև չվերլուծեք, անալիզ չանեք, չգաք եզրակացությունների, որևէ փոփոխություն հնարավոր չի, որ փողոցում տեղի ունենա։ Լավ մնացեք և նաև խայտառակություն էր այսօրվա պարլամենտը, այսօր պարլամենտական ուժերը ուղղակի պետքա, չգիտեմ, ինչեր անեին, էլի։ Էս ինչ պարլամենտ է կընտրե ժողովուրդ։ Էս էր պարլամենտական ուժերի մասին։ Լավ մնացեք։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։ Եվ խնդրում եմ այնպես տարածեք, որ Եվրոդաշինքի լիդերները, հետևորդները, նրանց հավատացողները բոլորը դիտեն այս տեսանյութը և բոլորը իմանան, որ Հայաստանի Հանրապետության սերնդե սերունդ ամբողջ մի ապագայի վերաբերյալ նմանատիպ անդամալույծ դարձնող որոշում է ընդունվում և ձայն չեն հանում այդ մարդիկ, ովքեր գիշեր ցերեկ թմբկահարում էին, որ բան ենք անելու, լավ դաշնակից ենք բերելու, էնի վատն էր, հիմա լավն ենք բերելու։ Այդ լավը բերելու ճանապարհն էլ փակվում է ու ձայն չեն հանում։ Լավ մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։